Դեկտեմբերի 29-ին ժամ 23:30-ին Ոստիկանության Գեղարքունիքի մարզի օպերատիվ կառավարման կենտրոն մարտունի բուժշական կենտրոնից հաղորդում էr ստացվել, որ ցակած կտրած վերկերով բուժօգնության է տեղափոխվել 24-ամյա երիտասարդ։ Ռոպեներից երկրորդ հաղորդումներ ստացվել։ Դաստակի և մատի կոտրվածքով բուժօգնության էր դիմել 20-ամյա երիտասարդ։ Երիտասարդները նույն Գեղարքունիքի մարզի ցակար գյուղից էին։ Ոստիկանության Մարտունու բաժնի ծառայողները ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում բարձել են, որ Ծակար գյուղի բնակիչներից մեկի տնամերցող amass-ում տեղի ունեցած վիճաբանության ժամանակ Երևանի 24-ամյա երիտասարդը տանակարել էր Ծակարեցի հասակակից երիտասարդին, աշկշուկի ընդհանգում Ծակարեցի 20-ամյա երիտասարդն էl ընկել էր ստանալով վերահիշալ վնասվածքները։ Ոստիկանության Մարտունու բաժնի ծառայողների բացատրական աշխատանքի շնորհիվ դեկտեմբերի 30-ին Երևանի 24-ամյ 34-ամյա եղբայրը անձնական հարցերի շուրջ վիճաբանել են Հիվանդանոց թղափողված Սակարեցի երիտասարդների հետ եւ այդ ընթացքում ինքը դանակով խփել դանակ է նրանց։ Եղբայրները եւ կազմված փաստաթղթերը ներկայացվել են Մարտունու քնչական բաժին։ Հանցագործյան գործիկ դանակը ներկայացվել է նախաքննական Մարմին։ Նախաձեռնված քերական բառույթը շարունակվում է։ Ծանուցում Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավորության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ, մեջ մտած դատավճռով։